Ախր Տիկին Հովանիսյան, ինչու չեք ուզում ինձ հասկանալ? Սա պետ բյուջեից ծնվող հիմնարկա, սա մանկապարտեզ չի, սա հոգեբուժարան է։ Մենք ոնց որ ընդունում ենք մարդկանց, նույն ձեր պետքա նրանց բուժենք և դուրս գրենք, հասկանում եք, վերևից ի վրա պլան է դրված, որ մենք ամսական գոնե 2 հոգի պետքա դուրս գրենք, որ պետությունը իրանց վրա փող չծախսի, իսկ մենք մի տարի արդեն ոչ մեկին դուրս չեն գրել, հասկանում եք։ Խնդրեմ, այս տղեն նստածա, նորմալ տեսքով, սանրվածքը նորմալ, կիրծ, ակնոցներով, փողոցում տեսնեմ, նորմալ մարդուց չեն տարբեր, ի՞նչն ա պակաս։ Տղա ջան, անդ ո՞նց է։ Տիգրան, որ դուրս գրվես, ի՞նչ ես աշխատելու։ Ինժիներ։ Տեսնում եք, դուրս գրենք իրանք, տանք հասարակությանը ևս մի ինժիներ, ինչի՞ չեն դուրս գրում, հենց հիմա դուրս գրեք։ Բժիշկ ջան, ես ձեզ հետո մի քանի բան էլ կպատմեմ, դուք հիմա իրան մի երկու հարց էլ տվեք էլի։ Խնդրեմ, տղա ջան, ի՞նչ գանգատներ ունես։ Տիգրան, ես քեզ հարցնում եմ, առողջականդ ո՞նց է։ Ինժիներ, Տարեք, մի րոպե, տղաս, կենտրոնացի, հիմա որ ամիսն է։ Տիգրան, ինժիներ, Տիկին Հովանիսյան, ես ձեզ տալիս եմ 1 ամիս ժամանակ, այս հոգեբուժարանից մենք պարտավոր ենք դուրս գրել մինիմում 2 հոգի, և ինձ չի հետաքրքրում, թե ոնց եք դա դուք անելու, ազատ եք։ Բժիշկ, 3-րդ պալատի շալախին բերել եմ։ Բարի շալախ։ Բարև ուպեր, կանչը լսեք էլ եմ, հա, ինչ կապեր, խիս կանչ է, դով ես մինիս կանչը լսապեր, հա, հենք էլ եմ ասա։ Բարև։ Բարև, բարև, կարմիր արև, կանաշ տերև, ասա ինչ այղը, ինչ այղը, ասա։ Որ մենք ես դուրս գրենք։ Հա։ Ինչ ես անելու։ Ինչ եմ անելու, ինչ եմ անելու, նա տրակատկա եմ հենք անելու, ու գալու եմ այս գժանոցի սախ պատոնները ջարդեմ, այդ եմ անելու, սախ հատ-հատ ջարդեմ, այդ ես մախինա տալի, գաղափարն է կարևոր, բայց գաղափարը մախինա տալի, բժիշկ, այսի… Բալախ, գնացին։ Բարև ձեզ, ոնց են մեր հիվանդները, չեն էլ կասկացում, որ լավ են։ Այսօր շատ լավ տրամադրություն ունեմ, զգում եմ դուրսա, որ գրելու ենք, սկսենք։ Տղա ջան, անդ ո՞նց է։ Տիգրան, որ քեզ դուրս գրենք, ի՞նչ ես աշխատելու։ Ինժիներ։ Վերջ, մնացած հարցերը ավելորդ են, դուրս են գրում։ Տիգրան։ Այո, այո, Տիգրան ջան, գնացեք։ Ինժիներ։ Այո, ինժիներ եք աշխատելու։ Ես մեկ։ Բժիշկ, այն 3-րդ պալատի շալախը ուզում ա ձեզ տեսնի։ Բա ես ինչքան եմ ուզում իրան տեսնեմ, պրոսիմ։ Արի։ Բարև ձեզ, բժիշկ։ Բարև, Շալախ ջան, տեսնում եմ բավականին բան է փոխվել քո մոտ, շատ լավ է, հիմա քեզ որ դուրս գրենք, ի՞նչ ես անելու։ Կընդունվեմ աշխատանքի, մյատ տուն կվարձեմ։ Շատ լավ է, հետո։ Մյատ լավ աղջիկա հետ կծանոթանամ, դե վերջը 35 տարեկան եմ արդեն։ Շատ ճիշտ է, հետո։ Դե հետո այդ աղջիկան կհրավիրեմ մեր տուն,
գրավիրը մնտրիկի, շամպասկի կբացեմ, հետո կխմենք էլ շամպասկին, երաշտություն կմիացնեմ, գրավիրը պարի։ Բա հետո ինչ կանես։ Միասին կպարենք, հետո ես իրան կհամբուրեմ։ Բա հետո։ Հետո կհանվասնեմ, տրուսիկները կհանեմ։ Բա հետո ինչ կանես։ Հետո տրուսիկների ռեզինը կհանեմ։ Բա հետո ինչ կանես։ Հետո ռեզինով ռագատկա կսարկեմ, ու այս ձեր սաղ գշանոցի պատուանները հերթով կջարդեմ։